Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Մենք խոսելու ենք պատերազմում գրանցվող պարտության մասին։ Ինչու այս հանգրվան եկանք, ինչու դա տեղի ունեցավ, գեներալ գնդապետը շատ մեծ բացահայտումներ արեց, թերևս սկսենք այդտեղից եւ նաեւ առանձնակի խոսեց վարչապետի տիկնոջ մասի, որ ինչ մեծ դերակատարում է ունեցել այս ամեն ինչում։ Խնդրեմ, ով է սկսում։ Ես խոսեմ, քանի որ փետրվարի, ծույլ թվականի փետրվարի վերջից մինչ ապրիլի սկիզբը, ավելի ճիշտ մարտի 31-ը ներառյալ, եղել եմ Արցախի Հանրապետությունում եւ ներկա եմ եղել Արցախի Հանրապետության նախագահի համարմղվող քարոզարշավին, պայքարը տեսել եմ ինչպես է տեղի ունենում։ Մեղմ ասած, այդ Սմայլիկով կոմերսանտը, Սմայլիկ կոմերսանտը, որին Նիկոլը բերեց ու պարտադրեց արցախցիներին որպես նախագահ, Նիկոլի հետ ոչ հայանպաստ գործունեություն ծավալելով բերին հասցրին մեր երկիրը այս պահին։ Ես հիանալի տեսել եմ եւ այս պահին էլ փաստում եմ, որ այն բոլոր արցախցիները, ովքեր ունեին շինանյութի կարիք, հենց իրենց խոսքերով ասած ժեշտի կարիք, ովքեր աշխատում էին Սմայլիկ կոմերսանտի գործարաններում, հանքերում, արտադրամասերում, ձեռնարկություններում, նրանք բոլորը ընտրեցին ճակերտավոր ասած ապահով կյանքը եւ շինանյութով փոխարինեցին, շինանյութով ստեղծեցին տանիքներ։ Տեսեք, Արայիկ Հարությունյանը, որը Սմայլիկ կոմերսանտ է, այլևս ես նրան անվանում, սա կարողացավ տանիքներ, ժեշտ էր տալիս մարդկանց, հենց ժեշտ, որպեսզի իրենց տանիքները վերանորոգեին։ Սոցիալական այնպիսի անապահով իրավիճակ էր տիրում Արցախի Հանրապետությունում, որ մեր արցախցի հայրենակիցները փորձեցին ապահով տանիքներ ունենալ, բայց ոչ քարոզարշավի ընթացքում հիանալիորեն բացատրեցինք, որ աշխարհի Արցախը ազատագրած, Արցախի համար կյանքը վտանգած լեգենդար հերոս գեներալ Վիտալի Բալասանյանը ձեզ խոստանում է անվտանգություն։ Եվ միակն է թեկնածուներից, ով խոսում է, որ Արցախը պատրաստվում են փաթեթով հանձնելու Ալիևին, այսինքն Թուրքին, եւ Արայիկ Հարությունյանը, այդ Սմայլիկ կոմերսանտը, այս փաթեթի մի փոքրիկ բաղադրիչն է լինելու։ Բայց արցախցիները ընտրեցին ապահով տանիքը, իսկ այսօր զրկված են տանիքից, այսօր արցախցիները գրեթե գիշերում են փողոցում, որովհետև եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, մենք ցավալիորեն ականատես եղանք, որ սատար չկանգնեց Արցախից ժամանած մեր հայրենակիցներին պատերազմի հենց առաջին օրերից եւ նրանց թողեց փողոցում անհայտ բարերարների, անհատ բարեգործների հույսին։ Անգամ հիմնադրամներից որևէ լումա ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, եւ իմ քայլը հիմնադրամից, եւ Տիկին Հակոբյան Աննայի Փրփեջի հիմնադրամներից, որևէ մի հիմնադրամից 10 դրամի օգնություն չի հասել Արցախցի մեր հայրենակիցներին։ Սոցապ նախարարություն գոյություն ունի, որը պարտավոր էր ապահովել մեր հայրենակիցների Արցախից դեպի Հայաստան տեղափոխումը, սակայն Արցախից դեպի Հայաստան տեղափոխումը չիրականացվեց։ Փաստեմ նաև, որ Երևանի քաղաքապետարանին պատկանող մանուշակագույն ավտոբուսներով տեղափոխում էին կամավորականներին Արցախի Հանրապետություն, ավտոբուսները նախընտրում էին կամ նրանց հրամայված էր դատարկ վերադառնալ Երևան, բայց արցախցի մեր հայրենակիցները ամբողջ Ստեփանակերտ Երևան մայրուղու վրա ընտանիքներով, կանայք, տատիկները, նորահարսերը, հղի, փոքրիկ տարբեր նորածին երեխայից մինչև 14-16 տարեկան երեխաները այդ մայրուղում էին, երբ որ հենց այդ նույն մայրուղով մյուս ուղղությամբ գնում էին զրահապատ մեքենաներ, զինտեխնիկա իրենց մեջ պարունակելով եւ շատ այլ մեծ մեքենաներ, որոնք աղմուկ փոշի էին բարձրացնում։ Ես ուզում եմ ասել Նիկոլի այն պատգամավորները, ովքեր Ստամբուլյան կոնվենցիայի էին փորձում վավերացնել, խոսելով կանանց հանդեպ բռնություն, երեխաների հանդեպ բռնության մասին, որտեղ էին այդ պահին։ Բացի այն, որ չէին գտնվում սահմանում նրանց մանիկյուրած տղամարդ, մանիկյուրած մատերով տղամարդիկ, կանայք էլ, ովքեր գովերքում էին Թուրքին, ասում էին Թուրքը լավն է եւ պետք է մենք հայերս կարողանանք մեր ներսում Ստամբուլյան կոնվենցիան վավերացնել, որպիսի մեր երեխաներն ու մեր կանայք ապահով լինեն, բայց չէին տեսնում այնտեղ մայրուղում նստած այդ կանանց ու երեխաներին։ Եվ Սմայլիկով կոմերսանտին բերեցին
Փաթաթեց Նիկոլը արցախցիներին որպես նախագահ, ինքն էլ չէր կողնորոշվում որպես մարզպետ, թե որպես նախագահ, ահռելի գումարներ ծախսեցին, մեր արցախցի հայրենակիցներին կուտը տվեցին, ասեցին դուք կունենաք ապահով տանիք միայն թե ընտրեք Արայիկին, որովհետև մենք ունենք հստակ պայմանավորվածություն թուրք փաշաների հետ եւ փաշողլու հետ, Սմայլիկ Կոմերսանտը իրականացրեց։ Նա ամենաանթասիպ գործիչն է, եթե կարելի է, գործիչը չէ, գործիքն է Նիկոլ Փաշինյանի ձեռքին, որը երբևէ եղել է մեր հզոր պետությունում։ Մեր երկրի երկու պետություններից փոքրիկ պետությունը, Արցախի Հանրապետությունը, դեռևս վտանգված է, սիրելի հայրենակիցներ։ Այսօր ես ստանում եմ բազմաթիվ զանգեր, այսինքն բոլորս ենք ստանում հաղորդագրություններ, որ հենց արցախցիները, ովքեր ընտրեցին ապահով տանիքը, այսօր առանց տանիքի են մնացել ու խնդրում են աջակցություն, խնդրում են օգնություն։ Եվ Նիկոլ Փաշողլին 68,000 դրամով կամ 300,000 դրամ կուտը շատ ներողություն շպրտում է փողոցում անոթևան առանց տանիքի մնացած արցախցիներին եւ ասում է, ինչպես որ Սմայլիկ Կոմերսանտը ձեզ տվեց ժեշտը, որպիսի ունենաք ապահով տանիք, այնպես էլ ես ձեզ շպրտելու եմ այդ 300,000 դրամը ողորմության տեսքով կամ 68,000 դրամը, որպիսի վերջնականապես զրկեմ Արցախի Հանրապետությունից Հայաստան աշխարը եւ թերթեմ հայոց պատմության վերջին էջը։ Թե քանի օր եւ քանի ժամ կտևի հայոց պատմության այս վերջին էջը, կախված է թե արդյոք հայ ազգը կունենա ճկունություն, կունենա համառություն եւ կունենա այնքան կամք, որ դեմ կանգնի Նիկոլ Փաշողլուն եւ Էրատոյի հրամանատարի մուղամ լսելու եւ Ստեփանակերտում Մեհրիբանի համար թե եփելու այդ ցանկասիրությանը։ Ես ուղղակի կոչ եմ անում, սիրելի հայրենակիցներ, միանալ Նիկոլ Փաշողլու հրաժարականի պահանջը, պահանջող բոլոր մեր հայրենանվեր հայրենակիցներին, բավ է, հերիք է, Նիկոլը եկել ու տարանջատել է, սևեր սպիտակներ, ներկաներ նախկիններ, այս պահին գոյություն չունի ոչինչ։ Դուք բոլորդ հստակ գիտեք, որ նախկիններին ամենաշատ քննադատողներից մեկը եղել եմ ես, բայց այս պահին ես փորձում եմ ձեզ կոչ անել, որ եկեք փրկենք Հայաստանի Հանրապետությունը եւ մեր պետության վերջին էջը հնարավորինս շուտ չթերթենք։ Սա միայն Ալիևի պահանջն է։ Ալիևը ասել է, երեք էլ բոլորը տեսակ, որ հայտարարեց, դե քանի տակտակ ենք ասեց, Երևանն էլ կարծեմ դժգույն ու դժբախտ է, մի քիչ որ գումար տանք Փաշողլի, ոնց որ թե կարող ենք Երևանի վրա էլ սակարկել։ Դե եթե դուք պիտի ձեր տանը դիվանի վրա նստեք ու Facebook-ում կոմենտներ գրեք, սրան նրան անիծեք, ուրախանաք հայ կնոջ, հայ մարդու մահվան համար, ես բոլորից ցավակցում եմ եւ կոչ եմ անում իրականությունը հասկանալ, մի քիչ ուղեղը օգտագործել, չէ՞ որ ուղեղը, սիրելի հայրենակիցներ, հատկապես արցախաբնակ հայություն, որ այսօր առանց տանիքի եք մնացել, ուղեղը շնորհքի համար չէ, ուղեղը երբեմն պետք է օգտագործել, որպիսի Սմայլիկ Կոմերսանտին նախագահ տալուց, նախագահ ընտրելուց, վերընտրելուց հետո Նիկոլ Փաշիևի հրամանով չկորցնենք մեր երկիրը, մեր պետությունը։ Եվ այսօր փոխանակ դուք բոլորը վեր կենակ ու գնաք, պահանջեք մեր գերի ընկած երեխաներին օր առաջ հայտնաբերեն ու բերեն։ Ինչ է անում Նիկոլի Լակոտանոցը ազգային ժողովում նստած։ Պարգևավճարների եւ 2021 թվականի պետբյուջեում իրենց համար թիկնազոր տրամադրելու նախագծեր են ընդունում։ Դուք խոսք լսել եք այդ Լակոտանոցի մանիկյուրած պատգամավորներից, որ կանգնեն ու խոսեն գերիներին վերադարձնելու համար, ինչ նախագծեր են անում, ում հետ են համագործակցում, ինչ գործունեություն են ծավալում։ Դուք խոսք լսել եք, որ նրանք բոլորը գան խոնարհվեն անհայտ կորած մեր առյուծ տղերքի ծնողներին, հարազատներին, ու իրենք են մասնակցեն մեր անհայտ կորած երեխաների հայտնաբերման գործընթացին։ Նրանք այսօր եկել են միայն Ալիևի եւ Էրդողանի պատվերը կատարելու համար, նրանց հետաքրքրում է միայն իրենց հատկացված թիկնազորը, պարգևավճարը։ Ինչպես հասկանում եք, Երևանի քաղաքապետարանը նույնպես անմասն չմնաց այս ազգադավ ծրագրից եւ նաեւս կատարեց Փաշողլու հրամանը։ Ես խնդրում եմ բոլորիցդ, նաեւ պահանջում ու կոչ եմ անում, օր առաջ կանգնել Նիկոլ Փաշիևի հրաժարականը պահանջող մեր հայրենակիցների կողքը։ Բոլորս պարտավոր ենք այսօր լինել փողոցում, որպիսի իրականում չապրենք փողոցում, որպես ասենք ազերի կամ թուրք բաջի։ Այս ամենը, եթե դուք գիտակցում եք, պետք է պահանջենք Նիկոլ Փաշիևի րոպե առաջ հրաժարականը։ Նա փորձում է շեղել, փորձում է
Բուսաբանական այգու հետևում գտնվող մի քանի լպրծուն կենդանիների հագցնել զինվորական համազգեստ և մատուցել, թե իբրև առաջնագծից հայ զինվորը փորձում է կոչ անել իր հրաժարականը պահանջող քաղաքացիներին։ Ես խնդրում եմ, դուք հիշեք այն բառապաշարը, որ Նիկոլ Փաշինյանը դիմում է մեր հայրենակիցներին. Վնգստացողներ, դուրսպրծուկներ, ազերիին ասում է, որ նա կիրթ է և կառուցողական։ Սա այդ կարծում եմ այս փոքրիկ համեմատությունը բավ է, որպեսզի դուք փորձեք շարժել ուղեղը և մի քիչ մտածեք։ Մի քիչ մտածեք, որպեսզի չկորցնենք մեր հայրենիքը, այլապես մնալու ենք փողոցում բոլորս։ Եթե հարցեր լինեն, սիրով կպատասխանեմ։ Անպայման ուսակալի արդյունք, այո։ Բարձրացած դա ամենը մետաղալում է։ Իհարկե, սիրով հիմա դրան եմ անպայման կանգնել։ Ես այս շատ պաթետիկ, այսպես ու նայ ոճից հետո, ես այդ ոճը չեմ կարող ասենք այդպես շարունակել։ Հա, մի քիչ իմ ոճը մի քիչ այլ է, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ դեռ մի քանի շաբաթ առաջ, նույնիսկ անգամ մեկ ամիս առաջ էր, ես քաղաքագետ չեմ, ես ռազմագետ չեմ, բայց այն ժամանակ ես ինտուիտիվ մակարդակով այստեղից այնտեղից լսած տարբեր մարդկանցից տարբեր տեղեկություններով այդ իրավիճակին հետևելով ես ինտուիտիվ մակարդակով անհանգստություն զգացի եւ հենց ձեր ակումբում որքան հիշում եմ 4 հարց ուղեցի Նիկոլ Փաշինյանին, որոնցից մեկը գլխավոր հարցը այն էր, արդյոք Հայաստանի Հանրապետությունը բարեխիղճ կերպով իրականացնում է Արցախի անվտանգության երաշխավորի պարտականությունը։ Այն ժամանակ ես արդեն հասկանում էի, որ ինչ որ բան է կատարվում Արցախի թիկունքում, ինչ որ բան է կատարվում բանակի թիկունքում, հայ ժողովրդի թիկունքում։ Իհարկե ես չէի կարող պատկերացնել այն, ինչ եղավ, որը ընդհանրապես ցանկացած հայի երևակայությունից դուրս է, այս մակարդակի գործարքը հայ ժողովրդի թիկունքում, բայց այն ժամանակ ես արդեն հասկանում էի, որ պարտությունը առաջին հերթին Նիկոլ Փաշինյանի ուղեղի մեջ էր, առաջին հերթին իր պարտվողական քաղաքականության մեջ էր և շատ հստակ երևում էր, որ հայ ժողովրդի դիկունքում այո գործարք է կատարվել։ Արդեն վերջին հարյուրամյակում, արդեն երկրորդ անգամ մեր ժողովրդի պատմության մեջ Հայաստանը ակամա հայտնվելով աշխարհակաղակական շահերի այսպես հորդանուտում ուղղակի մատուցվում, նվիրաբերվում է Թուրքին։ Եվ ցավալին այն է, որ հայ ժողովուրդը և հայը ընդհանրապես իր ողջ պատմության մեջ երբևէ չի պարտվել Թուրքին, երբևէ ռազմական գործողությունների ժամանակ պարտություն չի կրել։ Այդ վայրենի ցեղատեսակին, որը հազար տարում հազիվ մարդասպան է դարձել, այդ չկայացած ցեղատեսակին հայը միշտ հաղթել ու շանսատակ է արել։ Բայց փաստորեն հայ ժողովրդի թիկունքում միշտ կնքվել է մի գործարք, որի արդյունքում փաստորեն հայոց հայրենիքը նվիրաբերվել է Թուրքին։ Եվ այս ստորագրված փաստաթուղթը ես համարում եմ նման մի գործարք և կարծում եմ, որ հայ ժողովուրդը այս առումով չի պարտվել Թուրքին։ Հայ ժողովուրդը պարտվել է առաջին հերթին ինքն իրեն, իր սեփական իշխանությանը, այն ապիկար, ապաշնոր, այն ապազգային իշխանությանը, որը փաստորեն օտար ուժերի աջակցությամբ և հայկական զոմբիլենդի ուսերին 2.5 տարի առաջ եկավ իշխանության, և մեր ժողովուրդը պարտվել է 2.5 տարի առաջ, այն ժամանակ, երբ փաստորեն այս ապիկարները Հայաստանում բռնազավթեցին իշխանությունը, և մեր պարտությունը սկսվել այդտեղից։ Այնպես որ պարտվել է ոչ թե հայ ժողովուրդը կամ հայը Թուրքին, այլ պարտվել է Նիկոլի Հայաստանը, նոր Հայաստանը։ Հայ ժողովուրդը ցավոք սրտի պարտվել է նաև իր ռազմավարական դաշնակցին, պարտվել է իր բարեկամ հարևաններին, և հասկանալի չէ, թե ինչ են շահել նրանք այս պատերազմում, բայց մի բան պարզ է, որ ամեն օր և մեր ռազմավարական դաշնակիցը և մեր հարևանները, լինի Վրաստանը, լինի Պարսկաստանը, նրանք փաստորեն ամեն օր կորցնում են իդեմս հայ ժողովրդի
այս տարածաշրջանում իրենց ամենա հավատարիմ ու ամենա բնական դաշնակցին։ Արցախից դուրս եկող ամեն հայի հետ Ռուսաստանը կորցնում է իր ոտքի տակի հողը։ Սա մեկն միշտ պետք է օղ անեն իրենց ականջին եւ մեր այսպես հավատարիմ, այսպես ասենք, դաշնակից պետությունները եւ մեր հարևան պետությունները։ Ես նաեւ ուզում եմ ասել մի բան, որ այս պատերազմում պարտվել են բոլորը։ Այս պատերազմում պարտվել են ոչ միայն մեր դաշնակիցները, ոչ միայն մեր հարևանները, այս պատերազմում պարտվել են նաև քրիստոնյա աշխարհը, պարտվել է գլոբալիստական աշխարհը, պարտվել է ՄԱԿ-ը իր իմպոտենտ եւ բազմակի ստանդարտներով կառույցն է, ստանդարտներ իրականացնող կառույցներով հանդերձ։ Այս պատերազմում պարտվել է Մինսկի խումբը։ Այստեղ այս պատերազմում հոծ է ցնդել Ամերիկա եւ Ռուսաստան գերտերությունների ամենակարողության առասպելը։ Եվ այստեղ անգամ պարտվել են մեր թշնամիները՝ թուրքը եւ թրքացած ազերին, որովհետեւ նրանք ամբողջ աշխարհի առաջ ներկայացել են իրենց ողջ մերկությամբ, բացահայտելով իրենց չկայացած, անմեղսունակ, վախկոտ էությունը, որ ողմակի օրենքներով կարող էր միմիայն ազգակից մի քանի պետություն եւ մի քանի ահաբեկչական կազմավորում ընդգրկել, որպեսզի նրանց թիկունքում կարողանա ինչ որ արդյունքների հասնել։ Այդ ցեղատեսակը, որը պարտվել է, այդ ցեղատեսակը, ուրեմն, որը բութ գործիք է բռնապետական ռեժիմների ձեռքին եւ ընդհանրապես ինքնության որևէ զգացողություն չունի։ Այստեղ թերևս հաղթել են երեքը։ Հաղթել է Ալիևի բռնապետական ռեժիմը, Ալիևի կլանը, հաղթել է British Petroleum-ը եւ հաղթել է Քեմալ բոլշևիկյան դաշինքը իդեմս Ստալինի, ավելի ստույգ Ստալինի ոսկորների, հաղթել են Ստալինի ոսկորները, որովհետև Ստալինյան սովետական սահմանները, որ գծել էր Ստալինը, այդ սահմանները այսօր սրբագործված են ՄԱԿ-ի կողմից։ 1992 թվականին ՄԱԿ-ը, ընդունելով իր կազմի մեջ սովետական, այսպես ասենք, իբր թե Ադրբեջանին, այդ պետության համար սահմանել է սովետական սահմանները, այսինքն սրբագործել է Ստալինյան սահմանները։ Եվ ահա ՄԱԿ-ի այս որոշումը, այս սրբագործումը հենց այսօր դարձել է եւ տարածաշրջանում, եւ ընդհանրապես աշխարհում անկայունության, նաեւ բռնապետական փոքրիկ կայսրությունների, պոստսովետական տարածքում փոքրիկ կայսրությունների ուրեմն գոյության միակ աղբյուրը դա ՄԱԿ-ի այդ որոշումն է։ Ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը չի կարող երբևէ հաշտվել այս կորստի հետ։ Հայ ժողովուրդը պետք է պահանջի, եւ մենք պետք է հասնենք նրան, որ Ադրբեջանը ճանաչվի որպես ագրեսոր պետություն, որ Թուրքիան ճանաչվի որպես ահաբեկչական պետություն։ Նրանց նկատմամբ է պարզ է, ինչ որ ասեցիք, առայել ու միջոցով է տեսնում, ով կարող է դա անել, որ ուժերը, ովքեր քաղաքական ուժերը, պարզ է, որ համենայն դեպս այն իշխանությունը, որ այսօր գոյություն ունի, նա արդեն իր երկը, Կարապի երկը վաղուց երկել է։ Այս իշխանությունը ընդհանրապես որևէ բանի ընդունակ չէ։ Ես կարծում եմ, որ այս իշխանությունը վարքյան առաջ պետք է զիջի իր դիրքերը։ Հայաստանը շատ լուրջ մարտահրավերների առաջ է կանգնած։ Մենք անպայման պիտի վերականգնենք Արցախի ամբողջականությունը։ Պետք է պահանջենք, որ Արցախը ճանաչվի իր սահմանադրական տարածքներով, սահմանադրությամբ ամրագրված տարածքներով, եւ պետք է սա արվի նոր իշխանությունները, ապագայի իշխանությունը պետք է անի դա։ Կարևոր չէ ով կգա իշխանության, կարևոր է, որ այս ապիկար ես եւ այս ժողովրդի անվտանգությունը այս չափ վտանգի հասցնող իշխանությունը պետք է վարքյան առաջ հեռանա։
ես նույնպես կարծում եմ, որ այս իշխանության հետ մենք ճանապարհ չունենք անցնել։ Բացահայտումների կարճ անդրադարձեք։ Առելի գումար ծախսած այդ զրահատեխնիկան եւ զինմթերքը, սրանք ընդհանրապես մետաղալոմ են։ Այո, բնականաբար, եթե Էրատոյի հրամանատարն է մեր երկրում գերագույն գլխավոր հրամանատարը, դա նրա համար մետաղալոմ է, եւ մեր երեխաներն էլ հանուն ոչինչի են այսօր անհայտացել, մի մասը գտնվում են գերության մեջ, իսկ մի մասը մորթված են եւ գտնվում են տարբեր գերեզմանոցներում, եւ մինչդեռ նաեւ մեր հողի վրա Արցախի հանրապետությունում, որ հողը, որ իրենք վաճառեցին ամուսիններով, եւ այդ մետաղալոմից իրենք կարող են, օրինակ Աննա Հակոբյանը, որպես Էրատոյի հրամանատար, կարող է գեղեցիկ զարդեր պատրաստել եւ այդ զարդերով ուրախանալ եւ ուրախացնել իրենց կիրթ եւ կառուցողական գործընկերոջ տիկնոջը, երբ որ կլսեն մուղան ու թեյը կպատրաստի Աննան, որպեսզի մատուցի արդեն Երևանում։ Շնորհակալ, շնորհակալ։